Ողջույն, սիրելի հիթվինինցիներ, ես Կարինե Կոստանյանն եմ, դասավանդում եմ Երևանի Մովսես Խորոնացու անվան համարարող 43 հիմնական դպրոցում, անգլերեն, և հանդիսանում եմ Իթվինինգ Պլյուս Արմենիայի դեսպան։ Այսօր ձեզ կներկայացնեմ Իթվինինգ Լայվի հիմունքները և գործիքակազմը, կխոսեմ ինչպես վերջնական տեսքի բերել մեր իթվինինգյան էջը և դառնալ ակտիվ իթվինինգի անդամ։ Եթե արդեն գրանցվել եք իթվինինգում, ապա խորհուրդ եմ տալիս անպայման ավարտին հասցնել ձեր պրոֆիլի խմբագրումը։ Որպեսզի մուտք գործենք իթվինինգի հարթակ, հավաքում ենք www.itwinning.net, այնուհետև կբացվի այսպիսի մի պատուհան։ Այստեղ Login or Register բաժնում, դրում ենք մեր օգտանունը և գաղտնաբառը, այնուհետև մուտք ենք գործում մեր պրոֆիլ։ Որպեսզի կարողանանք խմբագրել մեր պրոֆիլը, սեղմում ենք կամ նկարի, կամ անվան, կամ edit կոճակի վրա և խմբագրել կոճակի վրա։ Տեսեք, այստեղ լեզուները վերևի մասում կարող եք տեսնել, որ կարող եք դնել հայերեն, կարող եք դնել անգլերեն կամ որևէ այլ լեզու, որով ձեզ ավելի հեշտ է աշխատել։ Ես դրել եմ հայերեն, որպեսզի ավելի շատ մարդ կարողանա ընդգրկվել իթվինինգում, դե որ ոչ բոլորն են տիրապետում անգլերենին։ Հիմա մուտք գործենք խմբագրելու համար մեր իթվինինգյան պրոֆիլ։ Սեղմում եմ խմբագրել edit կամ նկարի կամ անվան վրա։ Այստեղ մեզ ցույց կտրվի խմբագրել անձնական տվյալները, իմ նկարները, իմ դպրոցները, իմ հետաքրքրությունները և գաղտնիությունն ու անվտանգությունը։ Որքան որ ավարտուն լինի մեր պրոֆիլը, այնքան հավանությունը կմեծանա նոր գործընկերներ գտնելու, քանի որ նրանք կիմանան և մեր մասին, և մեր հետաքրքրությունների մասին։ Անձնական տվյալներ կամ անձնական ինֆորմացիա կամ personal information բաժանվում է երկու ենթաբաժնի՝ անձնական տվյալներ և իմ մասին բաժինների։ Անձնական ինֆորմացիա, անձնական տվյալներ բաժնում տեղ է գտել ձեր անունը, ազգանունը, էլեկտրոնային փոստի հասցեն, օգտանունը և գաղտնաբառը։ Տեսեք, կարող եք խմբագրել ձեր անունը, կարող եք խմբագրել ձեր ազգանունը, կարող ենք խմբագրել մեր էլեկտրոնային փոստի հասցեն, ասենք փոխվել է մեր էլեկտրոնային փոստի հասցեն, մենք կարող ենք այն խմբագրել։ Կարող ենք խմբագրել և նոր գաղտնաբառ դնել, նաև գաղտնաբառ սեղմել, այստեղ գաղտնաբառը փոխելու համար բաժնում։ Սակայն օգտանունը միակ բանն է, որ մենք չենք կարող փոխել։ Օգտանունը խմբագրել չենք կարող։ Կարող ենք խմբագրել անունը, ազգանունը, էլեկտրոնային փոստի հասցեն, գաղտնաբառը, բայց չենք կարող խմբագրել կամ փոխել օգտանունը։ Երկրորդ ենթաբաժինը իմ մասին ենթաբաժինն է։ Իմ մասին, այնինչ գրված է իմ մասին բաժնում իմ կենսագրության մեջ, տեսեք այս մասում համարով կենսագրությունը։ Համարով կենսագրության մեջ կերևա Իթվինինգ Լայվի գլխավոր էջում և կարտացոլի ձեր մտքերը Իթվինինգում աշխատելու համար։ Ուշադրություն դարձրեք, որ սա շատ կարևոր է, քանի որ այլ ուսուցիչներ, այլ իթվինինգի անդամներ կարող են պատկերացում կազմել ձեր ակնկալիքների և գաղափարների վերաբերյալ իթվինինգում աշխատելու համար։ Ուրեմն համառոտ կենսագրությունը անպայման լրացնում ենք, թեկուզ մի քանի նախադասությունով, բայց անպայման լրացնում ենք այս բաժինը։ Այնուհետև, եթե ունենք վեբկայք, ապա վեբկայքի հղումն ենք այստեղ ներբեռնում, եթե ունենք ֆեյսբուքյան հաշիվ, ապա ֆեյսբուքյան հաշվի հղումն ենք այստեղ ներբեռնում, լինքդին եթե ունենք, օգտատեր ենք, ապա այդ հղումը, Թվիթերի հղումը, եթե մենք օգտատեր ենք, և կարգավորումներ բաժնում, տեսեք, ուշադրություն դարձրեք, որպեսզի
դնենք Երևանի ժամային գոտին։ Ժամային զոնա բաժնում կան տարբեր ժամային գոտիներ։ Մենք պետք է դնենք Երևանի ժամային գոտին։ Սա ձեզ անհրաժեշտ կլինի, երբ որ դուք հետագայում ցանկություն կունենաք որևէ այլ իվենտների, իրադարձությունների կամ մասնագիտական զարգացման դասընթացների մասնակցել։ Եվ ամսագիր բաժնում, արդյոք դուք ուզում եք, ցանկանում եք ստանալ իսկինինգի նորությունները, կարող եք սեղմել այո, կարող եք սեղմել ոչ, և ոչի դեպքում չեք ստանա, այլ դեպքում ստանեք։ Եվ նորությունների լեզուն, ինչ լեզվով եք ցանկանում, որ այն լինի, ես նշել եմ անգլերեն, որովհետև ես տիրապետում եմ օտար լեզուներից միայն անգլերենը, դուք կարող եք նշել այն օտար լեզուն, որին որ դուք տիրապետում եք։ Այնուհետև պահպանել փոփոխությունները կոճակը։ Չմոռանանք սեղմել պահպանել փոփոխությունների կոճակը անպայման։ Հաջորդը իմ նկարները։ Իմ նկարները բաժնում։ Իմ նկարները բաժնում, դուք կարող եք վերբեռնել այնքան նկարներ, որքան որ ցանկանում եք ձեր պրոֆիլի հետ կապված կամ ձեր գործունեության հետ կապված։ Վերբեռնում եք, սեղմելով բեռնել այստեղ կոճակին, ձեր համակարգչի կամ նոթբուքից կամ լեփթոփից կամ այն դիվայսից, որը որ օգտագործում եք, ընտրում եք այն նկարը, որ ցանկանայիք վերբեռնել, սեղմում եք open կամ բացել ասկրից, և այն կհայտնվի ձեր էջում, ձեր պրոֆիլում։ Այն նկարը, որը որ ցանկանում եք դարձնել ձեր պրոֆիլի էջ, այդ նկարի մատիտի վրա եք սեղմում, և այսպիսի մի պատուհան կբացվի։ Այս փոքրիկ քառակուսու վրա տեղադրել նկարը, որպես հիմնական նկար սեղմում եք, այնուհետև ուղարկել, որպեսզի այն դառնա ձեր պրոֆիլի գլխավոր նկարը։ Կարող եք նաև նկարագրություն այստեղ զետեղել, նկարագրել մի քանի բառով ձեր նկարի վերաբերյալ։ Ուրեմն, եթե սեղմում ենք այս փոքրիկ պատուհանի վրա և ուղարկել, ապա ձեր իսկինինգի պրոֆիլի գլխավոր նկարն է այն լինում։ Եթե չէ, ուղղակի ձեր բոլոր նկարները զետեղված կլինեն այստեղ, և որևէ մեկը, եթե ցանկանա կամ դուք ցանկանաք տեսնել ձեր նկարները, ապա կարող եք այստեղից տեսնել ձեր նկարները։ Հաջորդը իմ դպրոցները բաժինն է։ Տեսեք, ոչ միշտ է, որ գրանցման ժամանակ դպրոցի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն ենք ունենում, բայց դուք կարող եք այն խմբագրել մուտք գործելով իմ դպրոցները բաժինը։ Բայց այստեղ պետք է շատ զգույշ լինենք։ Ես խորհուրդ չեմ տա այստեղ փոփոխություններ կատարել, որովհետև եթե դուք այստեղ որևէ փոփոխություն կատարեք, ապա այդ դպրոցի իսկինինգյան բոլոր մասնակիցների պրոֆիլները կփոխվի։ Դրա համար թողենք այս բաժինը հանգիստ։ Բայց եթե դուք աշխատում եք մեկից ավելի դպրոցներում կամ փոխել եք ձեր դպրոցը, ոչ թե փոխեք այստեղի ձեր տվյալները, դպրոցի տվյալները, այլ ուղղակի սեղմեք ավելացնել դպրոց և այնտեղից ավելացրեք որևէ դպրոց, ոչ թե այստեղից փոփոխություններ կատարեք, եթե փոխել եք ձեր դպրոցը կամ եթե աշխատում եք մեկից ավելի դպրոցներում, այլ ուղղակի ավելացնել դպրոց և ավելացնեք նոր դպրոց։ Հակառակ դեպքում, եթե դուք փոխեք այստեղ ձեր դպրոցի անվանումը, այդ դպրոցի մասնակից բոլոր իսկինինգյան անդամների պրոֆիլները կփոխվեն։ Դրա համար այստեղ շատ զգույշ եղեք։ Այստեղ զետեղված է դպրոցի վերաբերյալ բոլոր տվյալները և ձեր վերաբերյալ, ձեր գործունեության վերաբերյալ տվյալ դպրոցում։ Տեսեք, որն է ձեր դերը։ Եթե դուք ուսուցիչ եք, սեղմում եք ուսուցիչ։ Հետագայում, եթե դուք կդառնաք, չգիտեմ, ուսմասվար կամ տնօրեն, չգիտեմ, այստեղից կարող եք փոխել ձեր դերը տվյալ դպրոցում։ Տեսեք, ինչ տեսակի, ինչ մակարդակի դպրոցում եք դուք աշխատում։ Այստեղ երկուսից ավել մակարդակներ չեք կարող նշել։ Կարող եք նշել տարական կրթություն և միջնակարգ կրթություն, կամ կարող եք նշել տարական կրթություն և միջին կրթություն,
կամ կարող եք նշել նախաձեռնել դիպրոցական կրթություն եւ տարական կրթություն, բայց երկուսից ավել մակարդակներ չեք կարող նշել։ Առարկաները նշում եք այն առարկան, որը դուք դասավանդում եք տվյալ դպրոցում։ Եթե դասավանդում եք մեկից ավելի առարկաներ, ապա կարող եք նշել մեկից ավելի առարկաներ։ Այնուհետև չենք մոռանում սեղմել պահպանել փոփոխությունները օջակը։ Տեսեք, դպրոցի ընդհանուր կոնտակտային և սկզբունքային տեղեկատվությունները չեն կարող ուղղակիորեն փոխվել։ Փոխարենը մեր Հայաստանի Հանրապետության ազգային աջակցման ծառայությունը, Ինդիան ազգային աջակցման ծառայությունը կանդրադառնա պահանջված ցանկացած փոփոխության և դրանք հաստատելից այն կկիրառի դպրոցների հանդեպ։ Այսինքն, եթե դպրոցի որևէ կարգավիճակ է փոխվել կամ ընդհանուր կոնտակտային կամ սկզբունքային փոփոխություն է տեղի ունեցել, ապա դիմում եք ազգային աջակցման ծառայությանը, երիտասարդ Վահեին կամ Տաթևի Ապունջյան, կամ գրում եք մեր Իթվինինգյան Իթվինինգ Plus Armenia Edge-ին և աջակցման գործակալությունը կկատարի այդ փոփոխությունները։ Ընդհանուր տեղեկատվության մեջ զետեղված է դպրոցի անունը, դպրոցի պաշտոնական համարը, երկիրը, շրջանը, հասցեն քաղաքը, փոստային կոդը։ Կոնտակտային ինֆորմացիան նշված է այն բոլոր կոնտակտները, որ վերաբերում է տվյալ դպրոցին։ Այնուհետև պահանջել փոփոխություններ։ Եթե դուք ունեք, եթե դպրոցը կոնտակտային կամ սկզբունքային կամ այլ փոփոխություններ է կրել, այստեղ սեղմում ենք պահանջել փոփոխությունները և ազգային աջակցման կենտրոնը անպայման կկատարի այդ փոփոխությունները։ Հաջորդը իմ հետաքրքրություններ բաժինն է։ Իմ հետաքրքրություններ բաժնում այստեղ էլ ուրեմն շատ ուշադիր եղեք, որովհետև իմ հետաքրքրություններ բաժինն էլ է շատ կարևոր, որպեսզի այլ ինժեներներ, այլ ուսուցիչներ գաղափար կազմեն ձեր գործունեության կամ ձեր հետաքրքրությունների, ձեր ակնկալիքների վերաբերյալ։ Այստեղ էլ բոլոր դաշտերը պետք է լրացվեն։ Ծրագրի գաղափար։ Դուք ինչպիսի ծրագրերի գաղափարներ ունեք ինժեներական գործունեություն ծավալելու համար։ Անպայման մի քանի նախադասությունով գրում եք, թե դուք ինչ գաղափարներ ունեք կամ ինչ տեսակի նախագծերում ցանկանայիք ընդգրկված լինել։ Անպայման այս բաժինը լրացնում եք։ Եվ ցանկանում եք օգտագործել ինժեներական պրոյեկտի ծրագրի հիմնելու համար, կարող եք նշել այո, կարող եք նշել ոչ։ Եթե դուք պատրաստվում եք օգտվել ինժեներական տրամադրած նախագծային գաղափարներից, ապա նշում ենք այո, եթե ոչ, այդ դեպքում ոչ։ Տարիքային միջակայքը, այսինքն ինչ տարիքային միջակայքում ցանկանայիք աշխատել, որ տարիքային խմբի աշակերտներին, նկատի ունեմ, որ տարիքային խմբի հետ եք դուք պատրաստվում աշխատել, օրինակ 7-ից 15 տարեկանների հետ, որպեսզի ձեզ փնտրող գործընկերը կամ ինքնուրը պատկերացում կազմի, թե դուք ինչ տարիքային միջակայքում եք աշակերտների, որ տարիքային միջակայքում եք աշխատում։ Այնուհետև լեզուները, թե ինչ լեզուներով ցանկանայիք, որպեսզի նախագծերը լինեին, այստեղ ուզում եմ անպայման խորհուրդ տալ, որպեսզի հայերենը դուք նշեք, որովհետև հետագայում տարբեր տեղական իրադարձությունների մասնակցելու համար հնարավոր է պահանջվի հայերենը, որ այստեղ անպայման նշված լինի հայերենը, այլապես դուք չեք կարող մասնակցել այդ իրադարձություններին։ Առարկաները, կարող եք նշել մեկից ավելի առարկաներ, ինչ առարկաների շրջանակում եք, ինչ առարկաների նախագծերի շրջանակում եք դուք հետաքրքրված մասնակցել տարբեր նախագծերի, կարող եք նշել մեկից ավելի առարկաներ։ Այնուհետև չենք մոռանում սեղմել պահպանել փոփոխություններ կոճակը։ Հաջորդը գաղտնիություն և անվտանգություն բաժինն է։ Այստեղ եթե դուք ցանկանում եք ինչ-ինչ պատճառներով որևէ մի ժամանակ ակտիվ չլինել ինժեներական, ապա կարող եք ստեղծել
ապա ակտիվացնել պրոֆիլը կոճակը եւ դուք որոշ ժամանակ կարող եք գաղտնի լինել, այսինքն ձեր պրոֆիլը չերևա it's meaning plus Armenia հարթակում, it's meaning-ի հարթակում ձեր պրոֆիլը որևէ ժամանակացում չի երևա։ Այնուհետև եթե ցանկանաք նորից վերադառնալ այդ հարթակ, սեղմում եք, այստեղ կլինի ակտիվացնել պրոֆիլը, եւ կակտիվացնել պրոֆիլը եւ նորից ձեր պրոֆիլը կերևա ինքնին հարթակում։ Այստեղ դուք կարող եք նշել, թե ովքեր եք ցանկանում, որպեսզի տեսնեն ձեր պրոֆիլը։ Եթե ցանկանում եք, որ ձեր պրոֆիլը տեսնի ցանկացած մեկը ներառյալ ինքնինից դուրս մարդկանց, ապա նշում եք այո, եթե ոչ, ոչ։ Եթե ուզում եք, որ ձեր այլ ինքնինի ուսուցիչներ տեսնեն մեկնաբանություններ, թողնեն ձեր գրառումների ներքո, ձեր էջում, ապա նշում եք այո, եթե ոչ, ոչ, եւ պահպանել փոփոխություններ կոճակը։ Տեսեք, եթե դուք ցանկանում եք դուրս գալ, ջնջվել ինքնինից, դուք պետք է էլեկտրոնային նամակ ուղարկեք ջնջել հղումին, աջակցման ազգային աջակցման ծառայությանը, գործակալությանը։ Դուք սա պետք է միայն անեք այն դեպքում, եթե դուք այլևս չեք ցանկանում մասնակցել ինքնինին, չեք ցանկանում այլևս լինել ինքնինի անդամ եւ գործունեություն ծավալել ինքնինում։ Նորից ջնջել հղման վրա սեղմելով կարող եք ազգային աջակցման կենտրոնին ուղարկել նամակ, որ դուք ցանկանում եք այլևս չմասնակցել ITwinning հարթակում գործունեություն ծավալել։ Վերադառնանք ITwinning Live։ Տեսեք, հետևելով բոլոր այս քայլերին, ձեր պրոֆիլը կլինի ավարտում եւ դուք պատրաստ կլինեք աշխատել ITwinning-ում եւ կլինեք ավելի ակտիվ ITwinner։ Ձեր պրոֆիլը ձեր բիզնես քարտն է մյուս ITwinner-ների համար։ Այդ պատճառով կարևոր է ունենալ լավ պրոֆիլ։ Նորից սեղմելով ձեր նկարի կամ անվան վրա, այս դեպքում խմբագրել կամ edit կոճակի վրա հանրաժեշտություն չկա սեղմելու։ Ուղղակի սեղմելով ձեր նկարի կամ անվան վրա դուք մուտք կգործեք ձեր պրոֆիլ, եւ այստեղ դուք եւ մյուս ITwinner-ները կարող են պատկերացում կազմել ձեր գործունեության վերաբերյալ ITwinning հարթակում։ Տեսեք, այստեղ ցուցադրվում է այն հետևորդների քանակը, որ դուք ունեք։ Եվ ես ունեմ 135 հետևորդ, օրինակ։ Ես հետևում եմ 30 ITwinner-ի գործունեության եւ իմ կոնտակտներում գտնվում է 334 ITwinner։ Սեղմելով այս թվի վրա դուք կտեսնեք ձեր կոնտակտների վերաբերյալ տեղեկատվությունը։ Այսքան մարդ գտնվում են իմ կոնտակտներում։ Եթե ես չեմ ուզում որևէ մեկի հետ շարունակել իմ գործունեությունը կամ չեմ ուզում, որպեսզի իմ կոնտակտներում լինի, կարող եմ սեղմել հեռացնել կոճակը եւ այլևս տվյալ անձնավորությունը ITwinner-ը չի լինի իմ կոնտակտներում։ Այստեղ ցուցադրվում է իմ գլոբալ առաջընթացը, որը 47% է։ Այն բոլոր այն ամբողջ գործունեությունը, որ ես ծավալել եմ ITwinning հարթակում, 47% է։ Վերջին նախագծերը, որին ես մասնակցել եմ, վերջին իրադարձությունները, որին ես մասնակցել եմ, եւ վերջին խմբերը, որին ես միացել եմ։ Մասին բաժնում, որը շատ կարևոր է, որպեսզի ձեր ապագա գործընկերները կամ ITwinner-ները կարողանան տեսնել ձեր գործունեության վերաբերյալ մասին բաժինը շատ կարևոր է։ Այստեղ ցույցադրվում է, թե ձեր առնչթացը ինչքան է հիմնական տվյալների վերաբերյալ, հաղորդակցության վերաբերյալ, համագործակցության վերաբերյալ, ցանցային աշխատանքների վերաբերյալ եւ որակի վերաբերյալ։ Տեսեք, որակը հաշվի, որակի մեջ հաշվի է առնվում այն բոլոր նամակագրությունները, որ դուք ունենում եք, ձեզ նամակ գրված նամակները, որքան նամակ եք դուք գրել, քանի նախագծի եք մասնակցել, քանի որակի հավաստագիր եք ստացել, տեղական եւ եվրոպական որակի հավաստագիր, եւ հաղորդակցությունը, եւ համագործակցությունը, եւ կոնտակտները, որակի դեպքում ամեն ինչ հաշվի է առնվում։
այստեղ ձեր մասին, այստեղ տեսեք այն մասը, որտեղ իմ փոքրիկ կենսագրությունն էր գրված, կարծո կենսագրությունը արտացոլում է It Winning Life գլխավոր edge-ի վրա, դպրոցը, որտեղ որ ես աշխատում եմ, երկիրը, դերը, տվյալ դպրոցում լեզուն, որ լեզուներով եմ հաղորդակցվում, առարկան, որը ես դասավանդում եմ, և աշակերտների տարիքը, որոնց ես դասավանդում եմ. Նախագծեր բաժնում, ցույց է տրվում այն բոլոր նախագծերը, որոնք ակտիվ են հիմա, այսինքն դուք մասնակցում եք, կարա լինի ձեր ստեղծած նախագծերը, կարա լինի այն նախագծերը, որոնք դուք մասնակցում եք, և այն բոլոր նախագծերը, որոնք արդեն փակ են, այսինքն մասնակցել եք դուք այդ նախագծերին կամ ստեղծել եք այդ նախագծերը, և այլևս ավարտված նախագծեր են դրանք. Միջոցառումներ բաժնում ցուցադրվում է այն բոլոր սպասվող միջոցառումները, որին դուք պատրաստվում եք մասնակցել, և այն բոլոր միջոցառումները, որոնք դուք արդեն մասնակցել եք, անցյալ միջոցառումները։ Խմբեր բաժնում ցույց է տրվում այն բոլոր ակտիվ խմբերը, որոնց ես միացել եմ և հանդիսանում եմ այդ խմբերի անդամ, և այն խմբերը, որոնք արդեն փակ են, այսինքն ես միացել եմ, մասնակցություն եմ ունեցել, բայց այլևս այդ խումբը փակ է։ Նկարներ բաժնում, ես այս մասին արդեն խոսել էի, ինչպես ներբեռնել, վերբեռնել նկարներ, և եթե ցանկանում եք, որ ձեր գլխավոր պրոֆիլի գլխավոր նկարը լինի, նորից հիշեցնեմ, սեղմում եք մատիտի վրա, այնուհետև տեղադրել նկարը որպես հիմնական նկար, ուղարկել, և այն կլինի ձեր պրոֆիլի գլխավոր նկարը, եթե չէ, ձեր մյուս իցվիներները կամ գործընկերները կամ ինքները կարող եք մտնել նկարներ բաժին և տեսնել ձեր բոլոր նկարները։ Վերադառնանք It Winning Life, ուրեմն այս նյութերի վերաբերյալ ավելին տեղեկանալու համար կարող եք սեղմել աջակցություն կոճակի վրա, որը գտնվում է անմիջապես ձեր նկարի կողքին, ամենավերևում, և սեղմելով աջակցություն կոճակի վրա, միայն ուզում եմ այստեղ ասել, որ եթե լեզուն դրված է հայերեն, այն հասանելի չէ, կարող ենք փոխել անգլերեն, և այն ամբողջ տեղեկատվությունը, որը ես տվեցի այս ընթացքում և պատրաստվում եմ տալ, և իմ գործընկերներ, դեսպաններ, Մանուշակ Պետրոսյանը և Սոնա Ադամյանը կխոսեն մյուս Twin տարածքի վերաբերյալ, և ինչպես ստանալ որակի հավաստագրի մասին, այստեղ ամբողջ ինֆորմացիան ձեր տեղված է, կարող եք բացել, կարդալ, basic, homepage, people, events, projects, այս ամենը, այստեղ գրված է այն, ինչ ես բացատրեցի և շարունակում եմ հիմա բացատրել։ Այժմ հասկանանք, թե ինչպես իմանալ, թե ինչ է կատարվում It Winning-ում, ինչ նորություններ կան։ Նորություններին տեղեկանալու համար դուք ուղակի վերադառնում եք It Winning Live ձեր edge-ը, և այս ներքևի մասում կա local news, ես ուզում եմ ասել, որ այս դեպքում էլ, եթե լեզուն դրված է հայերեն, միայն տեղական նորությունների մասին կտեղեկացվեք, իսկ եթե անգլերենի փոխեք, նաև It Winning հարթակում կատարվող այլ եվրոպական նորությունների վերաբերյալ կտեղեկանաք։ Այս ներքևի մասում զետեղված է տեղական նորությունները, որը տեղադրում է ազգային աջակցման կենտրոնը կամ դեսպաններից որևիցե մեկը։ Այստեղ ներքև It Winning News բաժնում զետեղված են բոլոր երկրների It Winning-ների նորությունները։ Դուք կարող եք այստեղ տեսնել ինչ նորություններ կան, եթե որևէ իրադարձություն է կարող եք միանալ, եթե ոչ ուղակի տեղեկանալ։ Տեսեք, այս վերևի մասում ձեր պրոֆիլի անմիջապես կողքում, երբ որ դուք It Winning Live-ը բացում եք, անմիջապես էստեղ սենց ավելի highlight եղած լինում է որևէ նորություն։ Հիմա իմ էջի վրա կա It Winning at Home
նորությունը եւ bringing sustainability in classroom with global educational project նորությունը Սա ամենակարևոր նորություններն են այս ընթացքում, որ լինում են։ Դուք կարող եք բացել տեսնել, թե դրանք ինչ նորություններ են, կամ կարող եք փակել, եթե չեք ուզում տեսնել ինչ նորություններ են։ Այս ներքևի մասում live now այժմ հենց այս պահին ինչ իրադարձություններ են կատարվում։ Կարող եք բացել, նայել, եթե հետաքրքիր է կամ դեռևս տեղ կա մասնակցության, կարող եք մասնակցել։ Հիմա վերադառնանք նորից e-twinning live, որտեղ արդեն գործունեության վերաբերյալ, համագործակցության վերաբերյալ կլինի իմ խորհրդատվությունը, կծանոթանան գործիքակազմին և հիմունքներին։ Տեսեք, ես նորից վերադառնամ հայերենին, որպեսզի ավելի շատ մարդկանց հասկանալի լինի։ Մարդիկ բաժնում կամ people բաժնում, սեղմելով մարդիկ բաժնի վրա, ահա, այստեղ մենք գտնում ենք այն բոլոր իտվիներներին, որին ցանկանում ենք ունենալ մեր կոնտակտներում կամ համագործակցության նամակ ուղարկել։ Տեսեք, եթե ես գիտեմ կոնկրետ ում եմ փնտրում, օրինակ, ես փնտրում եմ Վահե Երիցյանին։ Եթե ես գիտեմ կոնկրետ անուն ազգանունը, կներես Վահե ջան, եթե ես կոնկրետ գիտեմ անուն ազգանուն, ում եմ փնտրում, ես գրում եմ գտնել մարդկանց դպրոցների e-twinning-ում, այս պատուհանում գրում եմ անուն ազգանունը, սեղմում եմ որոնում կոճակին և տվյալ անձնավորությունը հայտնվում է այստեղ։ Կներեք, հիմա կհայտնվի։ Ահա, Վահե Երիցյանի էջն է սա, ենթադրենք, որ նա իմ կոնտակտներում չկա և ես նոր պետք է իմ կոնտակտներում ունենամ Վահե Երիցյանին, մտնում եմ, մուտք եմ գործում, սեղմելով իր անվան վրա կամ նկարի վրա, մուտք եմ գործում իր էջ, ենթադրենք, ես չեմ ճանաչում իր գործունեությունը, տեղյակ չեմ գործունեությունից, մեհատ ուսումնասիրություն եմ կատարում, ինչքան է նրա գլոբալ առաջընթացի տոկոսը, ինչ վերջին նախագծերի է մասնակցել, ինչ վերջին իրադարձությունների է մասնակցել, ինչ վերջին խմբերի է միացել, մասին իր առաջընթացը հիմնական տեղեկությունների վերաբերյալ հաղորդակցության, համագործակցության, ցանցային աշխատանքի որակի, նախագծեր, ինչ նախագծեր է իրականացնում, ինչ ակտիվ նախագծեր ունի կամ ինչ փակված նախագծեր ունի արդեն, միջոցառումներ, խմբեր, նկարներ և եթե այս ամեն ուսումնասիրելուց հետո ուզում եմ, որպեսի համագործակցեմ տվյալ անձնավորության հետ, ես էլի դեռևս contact request չեմ ուղարկում, contact-ային request չեմ ուղարկում նրան, հետևել, սեղմում եմ հետևել, որպեսի մի փոքր էլ հետևեմ նրա գործունեությանը, այն ու հետև իմ contact-ներում ունենալ, սեղմում եմ հետևել և այլևս ես կլինեմ նրա հետևորդը, նրա բոլոր գործունեությունը ինձ մոտ կարդացոլվի կերևա և կտեսնեմ ինչ գործունեությունը ծավալում Վահեն Երիցյան։ Եվ նամակ եմ գրում նրան, այստեղ, սեղմելով նամակի կոճակի վրա, այստեղ նամակ եմ գրում, որ հարգելի Վահե, ես ցանկանայի համագործակցել ձեր հետ և այլն և այլն, այնուհետև սեղմում եմ ուղարկել կոճակը, և Վահեն կստանա իմ նամակը, և եթե նա ցանկանում է, որպիսի իր կոնտակտներում ես լինեմ, մենք համագործակցենք, ապա նա կհաստատի դա, եթե չէ, ապա կմերժի։ Նոր դրանից հետո ես ուղարկում եմ, այ էստեղ սեղմելով, ես ուղարկում եմ, այստեղ գրված է հեռացնել կոնտակտներից, որտեղ Վահեն արդեն կա իմ կոնտակտներում, եթե Վահեն չլիներ իմ կոնտակտներում, ներողություն, այստեղ կսեղմեի contact request և Վահեն կստանար ծանուցում, որ ես ցանկանում եմ, որպեսզի նա լինի իմ կոնտակտներում։
այսքանը մարդկանց վերաբերյալ։ Տեսեք, եթե ես չգիտեմ անուն ազգանուն և ուզում եմ ավելի ընդլայնված որոնում կատարել սեղմում եմ այստեղ, ես չգիտեմ անուն ազգանուն, բայց ես ուզում եմ գտնել որևէ մեկին կամ բոլորին, ովքեր դասավանդում են այս կամ այս առարկան կամ բոլորին, կամ ես ուզում եմ փնտրել դեսպան, որը գործունեությունը ծավալում, չգիտեմ, օրինակ Գերմանիայում, շրջանը չգիտեմ, ուրեմն թողնում եմ բոլորը, տարիքային խումբը, որ տարիքային խմբի հետ աշխատում, SSS նշում եմ այս տարիքից այս տարիքը, կամ ուղղակի չեմ նշում, լեզուն ես անպայման կնշեմ անգլերենը, որովհետև եթե տվյալ դեսպանը այլ լեզվով ինձ գրի, ես ֆիզիկապես ուղղակի չեմ հասկանա, և եթե ուզում եմ, որ նա լինի Twinning ծրագրի համար հասանելի, նշում եմ այս կետը, եթե ոչ չեմ նշում, այնուհետև ցեղում եմ որոնում կոճակը։ Այսքան մարդկանց բերեց, ովքեր հանդիսանում են Գերմանիայում դեսպան, Twinning-ի դեսպան։ Եթե ես նրանցից որևէ մեկին ուզում եմ համագործակցության առաջարկ կատարել, ապա այն նույն սկզբունքով, ինչ որ Վահե Երիցյանի պրոֆիլում արեցինք, սեղմում եմ անուն ազգանունի կամ նկարի վրա, այնուհետև սեղմում եմ հետևել, նամակ եմ իրեն գրում, նոր հետո նամակը ստանալուց հետո, նոր հետո կոնտակտային առաջարկ եմ ուղարկում։ Այսքանը մարդկանց մասին։ Այնադառնանք միջոցառումներին։ Միջոցառումներ բաժնում դուք կարող եք փնտրել միջոցառում, որը ձեզ հետաքրքրում է, որին դուք միանաք կամ ուսումնասիրեք։ Օրինակ, ես փնտրում եմ լեզուների հետ կապված միջոցառումներ, գրում եմ languages, ցեղում եմ որոնում կոճակը, կբերի այս իրադարձությունները։ Եթե ուզում եմ որևէ մեկից տեղ կանամ, այնուհետև որոշեմ ինչ եմ անելու, այստեղ գրված այս միջոցառման մասին կարդում եմ երբ է տեղի ունենալու, գտնվելու վայրը, լեզուն և այլն, արցանց է, թե արցանց չէ, և այնուհետև սեղմում եմ միանալ միջոցառմանը, կոճակը, եթե իհարկե ուզում եմ միանալ։ Եթե չեմ ուզում միանալ, ապա չեմ սեղմում, անցնում եմ առաջ և մյուսներն եմ ուսումնասիրում։ Եթե ավելի ընդլայնված որոնում եք ուզում կատարեք, սկզբունքը նորից նույնն է, սեղմում ենք ընդլայնված որոնման վերա, այստեղ գրում ենք այն բառը, որով հետաքրքրում է, այն ոլորտը, որը հետաքրքրում է մեզ, գրում ենք բառ կամ բառեր, տեսակը, երբ սկսի, երբ ավարտվի իրադարձությունը, լեզուն, որ լեզով ենք մենք փնտրում, եթե ցանկանում ենք նաև անցած միջոցառումները տեսնել, այստեղ ցեղում ենք անցած միջոցառումները և որոնել կոճակը։ Այս միջոցառումներ բաժնում դուք կարող եք նաև ստեղծել միջոցառումներ։ Համոզված եղեք, որ այն արցանց կամ դեմ արդեմ հանդիպումները, որոնք դուք ստեղծում եք, չեն վիրավորում Twinning այլ մասնակիցներին որպես անհատներ, չեն ոտնահարում նրանց իրավունքները, հարցակում մի գործեք կամ մի դրթեք մարդկանց դեմ բռնությունը, e-safety-ն, որը պարտավոր եք բոլորդ իմանաք և կարդաք։ Կարող եք ստեղծել տեղի միջոցառումներ, կարող եք ստեղծել արցանց միջոցառումներ, տեղական միջոցառումներ կամ արցանց միջոցառումներ, տեղական միջոցառումներին կմասնակցեն Հայաստանում գտնվող Twinning-ները, իսկ արցանց միջոցառմանը կարող են մասնակցել Twinning համայնքում գտնվող բոլոր ցանկացող Twinning-ները։ Գրում եք վերնագիր, համառոտ նկարագրությունը ձեր իրադարձության, հաջորդ քայլը, այնտեղ կլինի ժամը, օրը, այդ բոլոր քայլերը կատարելուց հետո ստեղծել իրադարձություն և դուք կունենաք ստեղծված, այլևս ստեղծված իրադարձություն։ Ահա,
Ձեր միջոցառումները բաժնում ցույց է տալիս այն միջոցառումները, որոնք դուք պատրաստվում եք մասնակցել այն միջոցառումներին եւ այն միջոցառումները, որոնց դուք արդեն մասնակցել եք եւ այլևս փակ են։ Ահա։ Այստեղ տեսեք, անմիջապես միջոցառումները, որ սեղմում եք միջոցառումներ բաժնի վրա, այստեղ անմիջապես ցույց է տալիս այսօրվա միջոցառումները, որոնք տեղեն ունենալու այս շաբաթվա միջոցառումները, որոնք տեղեն ունենալու եւ այս ամսվա միջոցառումները, որոնք տեղեն ունենալու սպասվող միջոցառումների վրա սեղմելով կարող եք սեղմել սպասվող միջոցառումներ, բոլոր միջոցառումներ եւ կտեսնեք բոլոր միջոցառումները։ Կամ այս պահին, որ միջոցառումներն են կամ իրադարձություններն են ընթացքի մեջ։ Այս սրանք կարող եք բացել, տեսնել, եթե տեղ կա կամ ցանկություն կա, հետաքրքրում է ձեզ միանալ այդ միջոցառումներին։ Կանք նախագծեր բաժնին։ Նախագծեր բաժնում շատ կարևոր բաժին է ձեր գործունեության համար։ Նախագծեր բաժնում դուք կարող եք փնտրել նախագիծ որևէ ձեզ հետաքրքրող բառ գրելով։ Օրինակ, ինձ հետաքրքրում է, չգիտեմ, պատմության վերաբերող նախագծերը։ Գրում եմ բառը, սեղմում եմ որոնում։ Ահա, բերեց այսքան նախագծեր, որոնք վերաբերվում են պատմությանը, history։ Տեսեք, այստեղ ուշադրություն դարձրեք ամսաթվին 07-07-2017, բնականաբար սա փակված արդեն նախագիծ կլինի։ Ես փնտրում եմ 2020-ի նախագծեր, այստեղ կա փետրվարի 10-ի 2020 թվականի նախագիծ, որը արդեն վաղուց է սկսված, հաստատ չեմ ուզենա միանալ, որտեղ ահագին գործունեություն ծավալած կլինեն։ Մի խոսքով, փնտրում եմ այն, հիմա չի լինի այս պահին 2020-ի շատ միջոցառումներ, որովհետև սովորաբար սեպտեմբերին ենք սկսում միջոցառումներ, նախագծերը կներեք։ Եթե ավելի ընդլայնված որոնում եք ցանկանում կատարել, նույն սկզբունքով սեղմում ենք ընդլայնված որոնում կոճակի վրա, այստեղ առարկան ենք նշում, որ առարկայից լինի կամ առարկաներից լինեն այդ նախագծերը, ինչ լեզուներով լինեն, ինչ տարեկային շեմ ունենան, միջակայք ունենան, եւ անպայման eTwinning Plus գործունեություն ծավալեն, որտեղ եթե դա eTwinning Plus գործունեություն չլինի, ապա այդ նախագծերը մեզ համար անհասանելի կլինեն։ Նախագծեր բաժնում դուք ինքներդ կարող եք ստեղծել նախագիծ։ Սեղմելով այստեղ ստեղծել ծրագիր, կբերի այսպիսի մի պատուհան։ Ընտրել դպրոցը, եթե դուք աշխատում եք մի դպրոցում, ապա այս կոճակը արդեն սեղմված կլինի, եթե աշխատում եք մեկից ավելի դպրոցներում, ապա դուք ինքներդ կընտրեք որ դպրոցը։ Այսինքն, հետագայում եթե դուք դիմեք որակի հավաստագրի, այդ դպրոցի կողմից է դա լինելու։ Հաջորդ քայլը, դուք ներկայացված եք լինելու այդ դպրոցի կողմից, ընտրում եք համահիմնադրին։ Համահիմնադիրը պարտադիր պետք է լինի ձեր կոնտակտներից, այսինքն եթե դուք ընտրել եք որևէ մեկին, չգիտեմ, Պողոսյան, Պողոսին, ով պետք է լինի ձեր համահիմնադիրը, բայց ձեր կոնտակտներում չկա, ապա այս ցուցակում նա չի լինի, դուք չեք կարող ընտրել։ Ձեր համահիմնադիրը անպայման պետք է լինի ձեր կոնտակտներում։ Հիմա ես ընտրում եմ, օրինակ, Միացյալ Թագավորություններից Բրիջիդո Սանչեզին, ահա, հաջորդ քայլը։ Այստեղ գրում եմ վերնագիրը, ինչ վերնագրով է լինելու իմ նախագիծը, մեր նախագիծը, այնուհետև այստեղ համառոտ նկարագրությունն եմ տալիս, ընտրում եմ լեզուները, տեսեք, եթե ձեր, դու կարող եք նշել մեկից ավելի լեզուներ, տեսեք, եթե ձեր համահիմնադիրը, ասենք, այլ երկրից է, դու կարող եք այստեղ նշել հայերեն, անգլերեն, չգիտեմ, եթե Հունաստանից է, հունարեն, իտալերեն, տարբեր լեզուներ ընդգրկված լինելու ձեր նախագիծը։ Աշակերտները, որ տարիքային աշակերտների հետ եք դուք պատրաստվում աշխատեք, պարտադիր է այս մասը նշեք, հա, շատերը կան, որ ասում են, ա դա առաջինից 9-րդ դասարան, ոչ, այստեղ տարիքային շեմ պետք է նշված լինի, միջակայք պետք է նշված լինի, ասենք 7-ից 9 տարեկաններ, կամ, չգիտեմ, 4-ից 6 տարեկաններ,
Որտեւ նախագծերը հետագայում գնահատվում են, որակի հավաստագիր եք ստանում ըստ տարիքային շեմի։ Եվ ընդհանուր քանակ աշակերտների, քանի աշակերտ եք նախատեսում, որպեսզի մասնակցեն առարկաները, որ առարկաներն են ընդգրկված լինելու, ինտեգրված առարկաներ, կարող եք նշել 1, 2, 3, 10, քանի առարկա ուզում եք, այստեղ կնշեք, որոնք այդ նախագծի հետ կապ են ունենալու, այ ես նշեմ, հա, թե չէ, չեմ կարող առաջ գնալ, օրինակ իտալերեն, հա, ես նշեցի տարիքայինը թողեմ սենց, օրինակ աշխարհագրության վերաբերյալ է լինելու, նպատակն եք այստեղ նշում, ինչ նպատակի հետապնդում ձեր նախագիծը, վերջնական ինչ տեսք է այն ունենալու, աշխատանքային ընթացքը, օրինակ սեպտեմբերին սա է լինելու, հոկտեմբերին սա է լինելու, և սպասվող արդյունքը, վերջնական արդյունքը ինչ է լինելու, երեխաները տիրապետելու են, չգիտեմ, տարբեր մեդիագործիքների, լինելու էլեկտրոնային գիրք, այս այն և այլն։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ նշեք, որ այս ծրագիրը ստացել է ֆինանսավորում Erasmus Plus Plus-ի կողմից, թե վերջ, ոչ սովորաբար մենք Erasmus Plus-ին ծրագրեր չենք իրականացնում, հետևաբար ֆինանսավորում էլ չենք ստանում, դրա համար ոչ ենք նշում։ Եվ արդյոք դուք արդեն Itmining Project Kit-ի մասին ես խոսել եի, օգտվել եք այս նախագիծը կազմելուց, օգտվել եք Itmining Project Kit-ից, թե ոչ, եթե ոչ նշում եք, ոչ, եթե այո, այո։ Այնուհետև նախադիտում, նախադիտման ժամանակ դուք կարող եք փոփոխություններ կատարել։ Նայում եմ, տեսնում եմ, որ ինչ-որ մի բան այն չեմ գրել և փոփոխություն եմ կատարում։ Եթե ամեն ինչ նորմալ է, ուղարկել կոճակն եմ սեղմում, եթե տեսեք, ուղարկել կոճակը սեղմելուց հետո, նախ այն համահիմնադիրը, որին դուք ընտրել եք, ինքը ծանոթություն կստանա, որ այս ինչ նախագծում է ընդգրկված, ես հուսով եմ դուք նախագիծ կազմելուց առաջ այն մարդուն, որ պատրաստվում եք համահիմնադիր ընտրել, որպես կքննարկեք նախագիծը տվյալ մարդու հետ և տվյալ մարդը տեղյակ կլինի նախագծից, հանկարծակի չի գա, երբ որ այդ ծանոթությունը ստանա, նա պետք է ընդունի, այնուհետև ազգային աջակցման գործակալությունը, ազգային աջակցման կենտրոնը հաստատում է նախագիծը կամ մերժում է։ Եթե բոլոր ամեն ինչ նորմալ է գրված, բոլոր պահանջները համապատասխանում են, ապա հաստատում է, եթե ոչ մերժում է։ Եվ եթե ձեր համահիմնադիրը Հայաստանից չի, այլ երկրից է, ապա տվյալ երկրի ազգային աջակցման կենտրոնն էլ, գործակալությունն էլ պետք է հաստատի, և երկու ազգային աջակցման կենտրոնների հաստատումից հետո կարող եք գործունեություն ծավալել արդեն ձեր նախագծում։ Խմբեր բաժինը, խմբեր բաժնում ցույց է տալիս, ես արդեն ասել եմ, թե որ խմբերին եք դուք միացել կամ ինչ փակված խմբեր ունեք։ Այստեղ եթե դուք փնտրում եք որևիցե խումբ, որտեղ տարբեր հայտարարություններ է լինում, քննարկումներ է լինում, ակտիվություն եք ուզում ցուցաբերել, ապա գրում եք օրինակ, նորից գրեմ լեզուներ, ինձ հետաքրքրում է օրինակ լեզուներ խմբերը, լեզուների հետ կապված, որոնում կոճակն եմ սեղմում, և բերում է ամբոլոր խմբերը, որոնք կապ ունեն լեզուների հետ։ Ահա, հիմա ես նայում եմ, կարդում եմ, we're looking for a school in the EU, եվ այլն, եվ այլն։ Բացում եմ, կարդում եմ մի փոքր այս խմբի վերաբերյալ, եթե ուզում եմ միանալ այս խմբին, գնալ խումբ, միանալ խմբին, սեղմում եմ միանալ խմբին կոճակը, հետագայում, եթե ես կուզենամ այլևս չմասնակցել այս խմբի քննարկումներին, այստեղ կլինի չեղարկել խումբը, նորից նույն սկզբունքով հետ կգամ այդ խումբ կմտնեմ և չեղարկել խումբը կոճակը կսեղմեմ։ Այստեղ խմբեր բաժնում դուք ինքներդ կարող եք ստեղծել խումբ։ Խումբ ստեղծել կոճակի վրա սեղմելով կարող եք ստեղծել խումբ։ Տեսեք, յուրաքանչյուր, տեսեք, վերնագիրն եք գրում, գրում եք նկարագրությունը, խմբի, խնդիրները, հիմնական նպատակները, ցանկացած գրանցված Itwinner, որ տեսնի այն և այլան, հաջորդ կայլը, հաջորդ կայլեր սեղմելով,
հայտը կուղարկեք։ Բայց տեսեք, կարող է ձեր հայտը մերժվել ազգային աջակցման կենտրոնի կողմից, այսինքն ազգային աջակցման կենտրոնը անպայման պետք է հաստատի ձեր կողմից ստեղծված խումբը, կարող է մերժել, եթե այն չի համապատասխանում նորմերին կամ որևէ տեղեկատվություն սխալ է պարունակում եւ այլն։ Ազգային աջակցման կենտրոնը կարող է մերժել ձեր հայտը, կարող է հաստատել ձեր հայտը։ Գործընկերների ֆորումներ, գործընկերներ եւ գործընկերների ֆորումներ բաժինը։ Տեսեք, սա շատ կարեւոր բաժին է, որովհետեւ ձեր համագործակցությունը, ձեր հաղորդակցությունը այստեղ շատ ակտիվ է։ Տեսեք, եթե դուք փնտրում եք որևիցե նախագիծ, ոնց որ ես բացեցի, տեսանք 2020 թվականի նոր նախագծեր չկան, բայց ես ուզում եմ նախագիծ, մի հատ այստեղ նորից ինձ հետաքրքրող այդ թեման կամ ֆիլդը, տարածքը, դաշտը, որին ես ուզում եմ մասնակցել նախագծին, այստեղ գրում եմ այդ բառը։ Եվ կբերի այն բոլոր հայտարարությունները կամ քննարկումները, որոնք կապված են սրա հետ։ Ահա, այստեղ կա այսքան քննարկումներ նախագծերի վերաբերյալ կամ լեզուների վերաբերյալ։ Բացում եմ, կարդում եմ, ինչ հայտարարություն է տվել, անձնավորությունը տվել, նայում եմ, տեսնում եմ, ինչ են մյուս իտվինները գրել եւ այլն եւ այլն, եւ եթե ես ցանկություն ունեմ ես էլ միանալ այդ նախագծին, ապա այստեղ գրում եմ, որ ես Կարինե Կոստանյանն եմ Հայաստանից, այսինչ մասնագետ եմ եւ ինձ փոքր իմաստը, եւ գրում եմ, որ ինչ տարիքային խմբի եմ դասավանդում եւ ցանկանում եմ միանալ տվյալ նախագծին, ուղարկել։ Այնուհետեւ ես պատասխան կստանամ տվյալ իտվիներից, ով հայտարարությունը այստեղ զետեղել է։ Տեսեք, այստեղ կարող եմ ես ինքս զետեղել, ստեղծել նոր ֆորում։ Ասենք, ես ինքս եմ ուզում նախագիծ ունենամ օրինակի համար, բայց չգիտեմ, արդյոք կհետաքրքրի մյուսներին այդ նախագիծը, ով կցանկանա ինձ հետ համահիմնադիր լինել եւ այլն։ Այստեղ գրում եմ վերնագիրը, իմ նախագծի վերնագիրը, եւ ուշադրություն դարձրեք, որ հետագայում այդ վերնագրով նաեւ ձեր նախագիծն է լինելու, չլինի այստեղ մի բան գրեք, հետո ուրիշ նախագիծ հա ստեղծեք։ Այստեղ գրում եմ այն հայտարարությունը, հաղորդագրությունը, որը ես այդ նախագծի հետ նախագծին վերաբերող ուզում եմ զետեղել, եւ այստեղ նշում եմ այն թեգերը, որոնցով կարող են գտնել իմ այդ հայտարարությունը, հաջորդ քայլը նույն սկզբունքով, եւ ի վերջո հայտարարությունը տեղադրում եմ գործընկերների ֆորում բաժնում։ Եվ այնուհետև ես նորից բարբերաբար նայում եմ, ստուգում եմ, տեսնեմ ինչ արձագանքներ կան։ Ուզում եմ ասել, որ եթե 1-2-3 օր արձագանք չլինի, հանկարծ չնեղվեք, չհուսահատվեք եւ այլն, մի երկու շաբաթ այդ հայտարարությունը թողեք, եթե տեսնեք, որ ակտիվություն չկա այդ հայտարարության հետ կապված, նորից այդ հայտարարությունը տեղադրեք, որովհետեւ պահեր է լինում, որ կամ չեն գտնում հայտարարությունը շատ հաճախ, կամ այդ պահին այնքան իտվինինգը ակտիվ չի լինում եւ տարբեր պատճառներով։ Մի շաբաթից հետո նորից այդ հայտարարությունը տեղադրեք գործընկերների ֆորումներ բաժնում։ Ահա։ Եվ եթե ուզում եք ավելի ընդգրկված որոնում կատարել գործընկերների ֆորում բաժնում, սկզբունքը էլի նույնն է, գրում եք այստեղ մի քանի բառ, գրում եք լեզուն, որ լեզվում եք, ուզում որ այդ հայտարարությունը լինի առարկան, ֆորումը, միջին մասնակիտական առարկան եւ որոնել։ Գործընկերների ֆորումներ բաժնից հետո գալիս է մասնակիտական զարգացման բաժինը։ Բայց եթե լեզուն հայերեն է դրված, այն այնքան հասանելի չէ։ Ես փոխում եմ անգլերեն, որպեսզի այդ բաժին ինձ հասանելի լինի։ Սեղմում եմ Professional Development, մասնագիտական զարգացում բաժինը, եւ այստեղ տեղադրված են այն գալիք ինքնակրթության համար իվենթները, իրադարձությունները, որին եթե ձեզ հետաքրքրում է, կարող եք միանալ։ Օրինակ, ես բացում եմ այս իվենթը եւ գրված է այս իրադարձության վերաբերյալ։ Եթե ես ցանկություն ունեմ մասնակցել, ես նայում եմ երբ է այնտեղի ունենալու, եթե ես գրածա միանալու, սայնապ լինելու այն ընթացքը,
որը ամսի 21-ից 29-ն է լինելու սեպտեմբերի 2020 թվականին։ Ահա, ուրեմն ես կվերադառնամ սեպտեմբերին այստեղ և կմիանամ այս իրադարձությանը մասնագիտական զարգացման հետ կապված։ Կամ եթե այստեղ ես արդեն գրանցված MyPD իմ մասնագիտական զարգացումը բաժնում, եթե ես ունեմ գրանցված արդեն իվենտների, որոնց պատրաստվում եմ մասնակցեմ, այստեղ ցույց կտա, իսկ past events այն իրադարձություններն են կամ մասնագիտական զարգացման ծրագրերն են, որոնց ես մասնակցություն եմ ունեցել, իսկ all PD, բոլոր զարգացման, մասնագիտական զարգացման բաժնում, ցույց է տալիս այն բոլոր իրադարձությունները կրթության վերաբերյալ, զարգացման վերաբերյալ, մասնագիտական զարգացման վերաբերյալ դասընթացները, իրադարձությունները, որոնք պատրաստվում են տեղի ունենալ կամ տեղեն արդեն ունեցել։ Նաև մեկ ամիս ամսաթիվը, այնուհետև եթե ձեզ հետաքրքրում է, կարող եք այստեղ միանալ և ինքնակրթվել, բարձրացնել ձեր մասնագիտական որակները, մասնագիտական զարգացում ապրել, որը կարտացոլվի նաև ձեր գործունեության, իթվինինգյան գործունեության վերա, այն բաժինը, որ ամենասկզբում ես ցույց տվեցի ձեր իթվինինգյան գործունեության, այ հիշում եք սեղմելով ձեր նկարի վրա այդ բաժինը, այստեղ կարտացոլվի նաև այն բոլոր մասնագիտական զարգացման որակները, որոնք դուք արդեն անցել եք։ Հիմա ես ուզում եմ առադառնալ այս զանգակ կոճակին, որի վրա գրված է երկու։ Զանգակ կոճակը ցույց է տալիս բոլոր ծանուցումները, որ ես ստանում եմ նախագծերի վերաբերյալ կամ կոնտակտի առաջարկների վերաբերյալ։ Ես հիմա բացում եմ սա և ես ունեմ երկու կոնտակտի առաջարկ, հա՞։ Չէ, մեկը նախագծի առաջարկ է, եթե ես ուզում եմ մասնակցել, սեղմում եմ accept, եթե չեմ ուզում մասնակցել, ապա reject, ես հիմա reject կանեմ, որովհետև շատ նախագծերի մեջ եմ, մեկ երկու նախագծից ավելի ես չեմ կատարում, և էլի նախագծի to join the project, էլի նախագծի առաջարկ է, այստեղ կարող էր լինել նաև կոնտակտի առաջարկ, այդ դեպքում accept կանեի ես, կամ ընդունել, այստեղ ընդունել, չեղարկել, ես սա էլ կչեղարկեմ, որովհետև չեմ ցանկանում մեկից ավելի նախագծերի մասնակցեմ ուղակի։ Այս մասով, որտեղ նամակի նշանն է, եթե դուք ունենում եք նոր նամակներ, այստեղ այս զանգակի նման լինում է 1, 2, 3, քանի նամակ, որ դուք ունեք, այստեղ ծանուցվում եք դուք, և սեղմելով նամակի վրա կարող եք գրել նամակ այն բոլոր իթվիներներին, ովքեր որ գտնվում են իթվինինգ հարթակում այս մասում, կամ կարող եք, կամ եթե դուք եք ստացել նամակ, բացել և նայել, տեսնել ձեր նամակը, պատասխանել։ Ես հիմա նորից վերադառնամ իմ պրոֆիլ, տեսեք, երբ որ ես նորից հայերեն փոխեմ, հա, հայերեն, տեսեք, նախագծեր, երբ որ ես բացում եմ, ես սրան ուզում եմ անպայման առանձին անդրադառնալ, հա, և երբ որ ցույց է տալիս իմ ակտիվ նախագծերը, հա, կամ փակ նախագծերը թեկուս, այստեղից ես կարող եմ ոչ թե թվին տարածք մուտք գործելով, այլ հենց այս մասից կարող եմ փոփոխություններ կատարել, օրինակ, խմբագրել կոճակի վրա սեղմելով, ես կարող եմ խմբագրել արդեն հաստատված իմ նախագիծը, այստեղ կարող եմ փոփոխություններ կատարել, ասենք որևէ փոփոխությունները ժամկետների մեջ եղել կամ չգիտեմ ուղարկել, և այդ փոփոխությունները կլինեն իմ նախագծում, կամ պատկերասրահը, տեսեք, եթե ես ուզում եմ իմ նախագիծը նկարով լինի, երբ որ ինչ-որ մեկը բացում է նախագծերը նայում, դա նկարով լինի, ես այստեղ վերբեռնում եմ նկար, նույն սկզբունքով այս մատիտի վրա եմ սեղմում, և այստեղ կլինեմ փոքրիկ պատուհանը, որ գլխավոր նկար, սեղմում եմ դրա վրա ուղարկել, և իմ նախագիծը այլևս կլինի նկարով, կամ այստեղ տարբեր նկարներ ես կարող եմ վերբեռնել, այստեղ կարող եմ ավելացնել, այստեղից ես կարող եմ ավելացնել նոր գործընկերներ, տեսեք, մյուս շաբաթ իմ գործընկեր Մանուշը Պետրոսյան, երբ որ կներկայացնի
թվին տարածքը, այդտեղից մենք ավելացնում ենք հյուրերի, ավելացնում ենք աշակերտների, բայց ոչ նոր գործընկերներ, նոր գործընկերներ մենք ավելացնում ենք այստեղից, ցեղմելով ավելացնել նոր գործընկերներ, այստեղ ընտրում ենք մեկից ավելի, կարող ենք մեկ, կարող ենք մեկից ավելի գործընկերներ ցեղմել եւ հրավիրել մեր նախագիծ համագործակցության համար։ Կարող են կառավարել մեր գործընկերներին, ցեղմելով կառավարել գործընկերներին կոճակի վրա, կարող ենք այն գործընկերոջը, որ այլևս չենք ուզում, այլևս մեր գործընկերը լինի ջնջել, դա չենք կարողանել հիմնադրի եւ համահիմնադրի վերաբերյալ, մյուս անդամները կամ ուզում ենք անդամի դերը փոխել, դա անդամը դառնա ադմինիստրատոր, որպեսզի ինքն էլ կարողանա նախագծում փոփոխություններ անի, այդտեղ ցեղմում ենք ադմինիստրատոր։ Կարող ենք փակել ծրագիրը, կարող ենք թվին տարածք մուտք գործել, ես այստեղ թվին տարածք մուտք չեմ գործի, որտեղ մյուս շաբաթ է նախատեսվում թվին տարածքը, մանրամասն ձեզ ներկայացնել իմ գործընկեր Մանուշակ Պետրոսյանի կողմից, և ձեր պրոյեկտի քարտը, որպեսզի ձեր ազգային աջակցման կենտրոնի հետ խոսեք, որևէ խնդրի վերաբերյալ, բացում եք այդտեղ, այստեղ գրում եք այն խնդիրը, որը ստեղծվել է նախագծի հետ կապված, եթե կա հղում, այստեղ հղումն եք տալիս, եթե կա ֆայլ, ֆայլ եք տալիս, ուղարկել, և աջակցման, ազգային աջակցման կենտրոնը ձեզ անպայման կօգնի։ Ուզում եմ խոսել իթվինինգ նախագծի գրանցման ներբեռնման վերաբերյալ, տեսեք, այստեղ դուք հանդիպում եք այսպիսի մի AG, այսպիսի մի հավաստագրի, բայց ուզում եմ նշել, որ սա հավաստագիր չի, սիրելի և հարգելի իթվիներներ, սա ուղակի վկայում է, հաստատում է, որ դուք հավաստում է, որ դուք ստեղծել եք ինչ-որ ծրագիր, նախագիծ, կամ մասնակցում եք այդ նախագծի։ Ես շատ հաճախ սոցիալական հարթակներում տեսնում եմ այսա որպես հավաստագիր ներկայացված, սիրելիները, սա հավաստագիր չի, մի ներկայացրեք դա որպես հավաստագիր, սա ոչինչ չասող փաստաթուղթ է, այսինքն ամենասկզբում, երբ որ դուք նախագիծ եք կազմում, սա դեռևս ոչ մի գործունեություն չկա դեռ, այս թուղթը կա, ուղակի սա թուղթ է, որը չի հավաստում, որ դուք որակի հավաստագիր եք ստացել, կամ տեղական որակի հավաստագիր եք ստացել, կամ եվրոպական որակի հավաստագիր եք ստացել, կամ որևէ առավելություն ինքը չունի։ Դիմել որակի հավաստագրի համար, սրա մասին 4-րդ շաբաթվա ընթացքում իմ գործընկեր Սոնա Ադամյանը կխոսա շատ մանրամասն, սիրով ձեզ կներկայացնի, թե ինչպես ստանալ որակի հավաստագիր, կներկայացնի այն նախագծերը, որոնք ստացել են որակի հավաստագիր, կներկայացնի Հայաստանում միակ եվրոպական, այդ տարիքային խմբում եվրոպական հավաստագիր, European Award ստացած նախագիծը, որի մասնակիցներ կամ հիմնադիրը այս պահին չեմ հիշում, Սոնա Ադամյանը Հայաստանից, դա թերևս այդ տարիքային խմբում առաջինն է եղել և միակն է դեռևս Հայաստանում։ Դիմել որակի հավաստագրի համար սեղմելուց, տեսեք, այս բաժնին դու կարող եք սեղմել, երբ որ նախագիծը կամ արդեն ավարտված է, կամ շատ մոտ է ավարտին, ասենք չգիտեմ, մի հատ փոքրիկ բան է մնացել, որ նախագծում անեք, որպեսզի դա ավարտվի, կեսում կամ սկզբում չեք կարող դիմել, ուղղակի կմերժվի այդ նախագիծը։ Սեղմելով և այստեղ էլի բոլոր պահանջները, բոլոր դաշտերը լրացնելուց հետո հաջորդ քայլը և դիմել վերջում, սպմիտ անելուց հետո ազգային աջակցման կենտրոնը կստանա ձեր նախագծի որակի հավաստագրի համար դիմումը և ուսումնասիրելուց հետո կամ կհաստատիք, ձեր կտրամադրի որակի հավաստագիր կամ կմերժի։ Ես ուզում եմ ասել, որ եվրոպական որակի հավաստագիր ստանալու համար նախ տվյալ նախագիծը պետք է ստանա ազգային որակի հավաստագիր, այնուհետև եթե երկու
երկրներ, եթե դա միջազգային նախագիծ է, հա, տեղական նախագիծ չէ, եւ երկու, եթե երկու առնվազն երկու պետությունների ազգային աջակցման կենտրոնները տվել են ազգային որակի հավաստագիր, ապա մեխանիկորեն եվրոպականը դու կստանաք, եթե ազգային աջակցման կենտրոնը չի տրվել ազգային որակի հավաստագիր, ապա չեք ստանա։ Այսինքն, որակի հավաստագիր ստանալու համար նախ, յուրաքանչյուր նախագծի համար պետք է դիմել ազգային աջակցման կենտրոնին ստանալ ազգային որակի հավաստագիր, այնուհետև եվրոպականը։ Թերևս այսքանը, սիրելի իթվինինգցիներ, իթվիներներ, ես հետո էլ սիրո կպատասխանեմ ձեր յուրաքանչյուր հարցերի, յուրաքանչյուր հարցի կպատասխանեմ, եւ ես եւ մյուս դեսպանները, եթե ունենակ հարցեր։ Բացի դա, ուզում եմ ասել, որ այս շաբաթվա ընթացքում ենք ունենանք նաև օնլայն հանդիպում, առցանց հանդիպում կունենանք, եւ ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։